Հիմաս տենք առաջ։ Ես եթե թույլ կտաք մի ուղղակի ճշգրտում անեմ, պարոն Ավանեսով, կխնդրեմ օրենսդրություն ուշադիր կարդալ, որովհետև քաղաքապետի տեղակալները իրավունք ունեն ավագահանիստերին մասնակցեն, եւ նաեւ ելույթներ, եւ նաեւ արտահերթ ելույթներ ունենալ։ Ես շատ շնորհակալ եմ իհարկե պարոն Գալջյան հիշեցման համար պարոն Ավանեսովին, բայց ենթադրում եմ պարոն Ավանեսովը կարծում է, որ իրապես ավելի կարևոր հարցեր կան ավագանու քննարկման։ Ես առիթ օգտագործեցի, որովհետև ամբիոնի մոտ պարոն Սարգսյանը հաճախ չի լինում և գործակարգավարականին նման հնարավորություն շատ չի ունենում մանրամասն ներկայացնելու։ Այն երևի թե ամենասուր խնդիրը, որը որ պետք է լինի և գործադիրի, և ավագանու ուշադրության կենտրոնում։ Եվ պարոն Ավանեսովը իհարկե իրավունք ունի ինձ հետ չհամաձայնելու և պնդելու, որ շատ ավելի այլ կարևոր հարցեր կան, հետևապես դա իր իրավունքն է, շնորհակալ եմ։